դիտվի, միակ ողմանի քայլ թողեցպես դիտվի, տեսնանք միջազգային հանրությունը ինչ ասում, որովհետև մենք լինելով տարածաշրջանում շատ դժվար աշխարհակաղակական իրավիճակում, ունենալով Թուրքիա եւ Ադրբեջան որպես հարևաններ, մեր հնարավորությունները շատ սահմանափակ են։ Մենք պետք է անպայման մեր քայլերի մեջ ներգրավենք միջազգային ուժերի այսպես կոչված ուշադրությունը։ Ես չեմ ասում, որ դրանք որոշիչ են, բայց դա շատ կարևոր է։ Դուք ինքներդ եք տեսնում, էլի մենք ենք տեսնում, որ ասենք որոշ գործընթացներ հիմա մի քիչ ուրիշ ձև են գնում։ Պարոն Աղազարյան, բայց ընդդիմադիրներն էլ ասում են, որ ամեն անգամ, հա, այսպես ասել, որ պատերազմով վախեցնելը եւ Ադրբեջանի շանտաժը բերել հայաստանյան օրակարգը հանձնելով ուր կհասնենք միջև։ Չէ, դե պատերազմի շանտաժին ես չեմ կարծում, որ մենք մենա պետք է դրան տուրք տանք, որովհետև ամեն ինչը ունի իր չափը եւ սահմանը։ Ես էստեղ չեմ կարծում, որ մենք այդ իրավիճակում ենք գտնվում, ես կարծում եմ, որ մենք անում ենք քայլ ընդհանուր քայլ խաղաղության, այսպես կոչված գործընթացների տրամաբանության մեջ։ Ինչ նման է, դուք դուն տեսնում եք, որ իրենք էլ անում են ինչ որ բաներ։ Ես չեմ տեսնում։ Չվերցնենք, եթե իհարկե չվերցնենք այն հանգամանքը, որ Ալիևը հայտարարում է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը երբեք այսքան մոտ չեն եղել խաղաղության պայմանագրի ստորագրմանը եւ այլն, եւ այդ հայտարարությունը իմ համար լուրջ հայտարարություններ են, որոնք չեն առաջնորդվում, ասենք կոնկրետ քայլերով։ Եթե մենք հիմա այս քայլը կատարենք, իրանք ընդհանրաշ քայլ չկատարեն, ապա մենք մտնում ենք տուպիկ։ Հիմա ձեր կարծիքով Տավուշի մարզից կան գյուղեր, որոնք պետք է հանձնվեն Ադրբեջանին։ Տավուշի մարզում չկան գյուղեր, որոնք պետք է հանձնվեն Ադրբեջանին։ Տավուշի մարզում կան բնակավայրեր, որոնք պատկանել են ադրբեջանական խորհրդային հանրապետությանը, եւ դրանք ոչ թե պետք է հանձնվեն, այլ պետք է վերադարձվեն։ Ինչ վերադարձողությանը